Պարոն նախագահ, այլևս բավական է հանդուրժելը։ Օր առաջ պետք է այդ սադրիչներին դուրս շպրտել Սյունիքից։ Վլադիմիր Սալավյովի հրաշալի և միևնույն ժամանակ շատ խիստ կոչ խնդրանքը ուղղված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, Հայաստանը արդեն իսկ պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին։ Իրավիճակը Սյունիքում խիստ լարված է, և հենց դա հետևանքը, որ Հայաստանին թերևս այլ ելք չէր մնում, քան ՀԱՊԿ-ին դիմելը։ Իհարկե, կան մարդիկ, ովքեր համոզված են, թե մերոնք պետք է հենց տեղում շանսատականային ադրբեջանցիներին ու գերիներ վերցնեին։ Ոմանք էլ ասում են, թե եթե խփող էինք, ապա ինչու մինչև վերջը գնացինք Արցախի ժամանակ։ Չէ՞ որ սա ապացույց էր բոլոր այն թրքաբարո հայերի, որոնք ասում էին, թե Արցախը տանք, հանգիստ ապրենք։ Դժբախտաբար այսօր ապացուցվեց, որ Արցախի հանձնումով Հայաստանի վիճակը շատ կտրուկ վատացավ, ու հիմա Հայաստանը այն ուժային հզորությունը չունի, որ համարձակորեն կռիվ տա թուրքերի դեմ։ Ինչևէ, ուսանք, որ այս լարվածությունը կթուլանա։ Հարգելի հայրենակիցներ, այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ռուս հայտնի հաղորդավար հասարակական գործիչ, հայ ազգի լավ բարեկամ Վլադիմիր Սալովյովի խիստ կարևոր կոչ ուղղված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Մեծ արգո պարոն նախագահ, դիմում եմ ձեզ կոչ խնդրանքով և շատ եմ ուզում, որ այն լսեք։ Հավատացեք, որ ես որևէ կերպ չեմ ցանկանում մտնել քաղաքական այս խնդիրների մեջ, և բացարձակ ոչ մի միտում անգամ չունեմ խառնվելու և առավել ևս խորհուրդներ տալու ձեզ։ Ես ընդամենը ձեզ եմ փոխանցում ռուս մեծամասնության, ռուս ժողովրդի մեծամասնության իսկապես անկեղծ և ճշմարիտ անհանգստությունն ու խոսքերը, որոնք որ ուղված են հենց ձեզ։ Բոլորս էլ լավ գիտենք, որ Ռուսաստանում ապրում են միլիոնավոր հայեր և ադրբեջանցիներ։ Մենք բարեկամ երկիր ենք թե ադրբեջանցիների ու թե հայերի հետ, սակայն այսօր խնդիրը ոչ թե ադրբեջանցիներն են, այլ ադրբեջանցի որոշ ղեկավարներ, ովքեր որ սադրում են ոչ միայն Հայաստանին, այլ նաև Ռուսաստանին։ Մեծ արգո պարոն նախագահ, ես ուզում եմ ձեզ խնդրել, որ չկորցնեք ոչ մի օր, հավատացեք, որ Ադրբեջանը տեսնելով, երբ իր առաջխաղացումը հաջողությանը հասնում, հասկանալով, որ իր սադրանքներին շատ համարժեք պատասխան չի տրվում, նա ցանկանալու է շարունակել իր գործողությունները և էլ ավելի առաջ գալ։ Այսօր նրանք առաջ են եկել Սյունիքի հատվածում, վաղը առաջ կգան Վարդենիցում, հաջորդ օրը Հայաստանի մեկ այլ տարածքում, և մի օր էլ մենք կարտնանք ու կտեսնենք, որ պատերազմ է սկսվել, լայնածավալ պատերազմ։ Իսկ ինչ կտա դա մեզ և ինչ կտա տարածաշրջանին։ Ինձանից լավ եք հասկանում, որ եթե հանկարծ Աստված չանի այնտեղ լինի պատերազմ, դուք և Ռուսաստանը պարտադրված եք մասնակցելու այդ կռվին։ Հայաստանի ղեկավարը այսօր արդեն իսկ պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին։ Իհարկե, այստեղ գլխավորը ոչ թե ՀԱՊԿ-ն է, այլ Ռուսաստանի Դաշնությունը, և բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ ձեզանից, Ռուսաստանից շատ բան է կախված այս լարված մթնոլորտը հանգստացնելու համար։ Սակայն իմ խնդրանքը տարբերվում է այն առումով, որ սա ադրբեջանցիների ոչ թե սխալ մունքն է, այլ դիտավորյալ սադրանքները։ 3.5 կիլոմետր առաջ գալ, այնտեղ ունենալ 200-ից ավել զինվորականներ և ցանկացած բանակցությանը չտրվել և չընդունել, հոժարակամ չլքել այդ առաջ եկած տարածքները, դա առնվազն նշանակում է պատերազմի հրահրում։ Եթե վաղը հայերը որոշեն կրակ բացել, ապա կլինեն աշխարհում որոշ մարդիկ, հատկապես նրանց ընկերներն ու բարեկամ երկրները, ովքեր Հայաստանին կմեղադրեն ագրեսոր լինելու և պատերազմ սկսելու հետ։ Բայց մի պա պատկերացնենք, թե ինչ կկատարվեր, եթե որևէ մի պետություն ոչ թե 3.5 կիլոմետր, այլ ընդամենը 3 մետր հատեր Ռուսաստանի պետական սահմանը, և ոչ միայն հատեր, այլ այդ սահմանը անցներ զենքով, զրահով, և նրանց քանակը լիներ ավելի քան 200-ը։ Ես պատկերացնում եմ, որ ընդամենը հաշված րոպեների ընթացքում դուք անմիջապես, եթե չգերեվարեիք նրանց, ապա պատերազմ կսկսեիք այդ երկրի հետ, և նրանց հարցերը
արագորեն կլուծեիք, սակայն թե դուք, թե ես և թե յուրաքանչյուր գիտակից ու բանիմաց մարդ հասկանում է, որ պատերազմով հարցերը վերջնական լուծում չեն ստանում։ Մենք տեսանք, թե ինչ տվեց Արցախյան այս պատերազմը։ Սովեցին հազարավոր երիտասարդներ, վիրավորվեցին տասնյակ հազարավոր մարդիկ, սակայն այդ կոնֆլիկտը այդպես էլ չունեցավ ավարտ, և այն բնականաբար դեռևս շարունակվելու է շատ երկար։ Ես ցանկանում եմ ձեզ իմ խնդրանքը փոխանցել։ Հավատացեք, դուք առնվազն պարտավոր եք շատ կոշտ և կոպիտ արձագանք տալ Ադրբեջանի նախագահին։ Ես ճանաչում եմ Իլհամ Ալիևին, ես նրա մասին բավականին մեծ կարծիք ունեմ և շատ մեծ էր իմ հարգանքը հանդեպ նրա անձի, սակայն վերջին իրադարձությունները ցույց են տալիս, որ Ալիևը պարզապես հղփացել է հայ Արցախում ունեցած իր հաղթանակից, և այլևս չի գիտակցում, թե ինչ է անում և չի հասկանում, թե ինչի հետ է խաղում։ Եթե մենք այսօր օր առաջ, ժամ առաջ չկանխենք այդ, եթե մենք այսօր չստապեցնենք Ալիևին, ապա ես վստահ եմ, որ վաղը մենք արտանելու ենք ու տեսնենք, որ Հայաստանը այլևս մեզ հետ չէ, Հայաստանը այլևս մեզ բարեկամ չէ և մեզ ռազմական դաշնակից չէ։ Այդ ժամանակ ինչ պատասխան պետք է մենք տանք հայ ժողովրդին, եթե նրանք ցույցեր անեն կամ պարզապես իրենց անկեղծ բողոքը արտահայտեն մեր ռազմաբազաների հետ կապված և պահանջ ներկայացնեն, որպեսզի մեր զինվորականները լքեն Հայաստանի տարածքները։ Բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ այսօր ռուս զինվորականերն են հսկում նաև Հայաստանի տարածքները, սակայն պետք է հասկանանք և ճիշտը խոսենք, ռուս զինվորականները դա չեն անում հայերի, այսպես ասած, խաթեր և չեն անում հայերի գեղեցիկ աշկերի համար, դա առաջին հերթին հենց ձեռնտու է նաև Ռուսաստանի Դաշնությանը։ Ու եթե այսօր մենք չդրսևորենք մեզ իբրև ռազմական դաշնակից, իբրև ռազմավարական շատ ամուր դաշնակից Հայաստանի հետ, ապա վաղը մեր մնացյալ դաշնակից երկրները, տեսնելով թե ինչպիսի վերաբերմունք է տածում Ռուսաստանը Հայաստանի հետ, նրանք մեզանից պարզապես աշկ կթեքեն, և դա ամենաքիչը կլինի։ Իսկ ամենավտանգավոր այստեղ կլինի այն, որ Ադրբեջանը և Թուրքիան արդեն իսկ ազատորեն անցնում են իրենց բոլոր սահմանները, անընդհատ սադրում են Հայաստանին, անընդհատ սադրում են Ռուսաստանին և ցանկանում են իրենց առավելությունը ցույց տալ։ Հայաստանի Հանրապետությունը, նրա ղեկավարությունը օրեր շարունակ փորձեց խաղաղ միջոցով բանակցելով հարթեցնել իրավիճակը, սակայն ադրբեջանցիները այդպես էլ չհասկացան։ Ես համոզված եմ, որ նրանք ուժի լեզուն կհասկանան։ Պարոն նախագահ, օրդորում եմ ձեզ այլևս դադրել հանդուրժելը և դուրս շպրտել այդ սադրիչներին Հայաստանի տարածքից, ասել է Վլադիմիր Սոլովյովը։